Եղանակային խիստ պայմանների պատճառով բարձր լեռնային գյուղերում բնական գազի ծախսերը շատ ավելի բարձր են։ Ըստ տեղացիների, հաճախ ծախսված ամսական 500 խորանարդ մետր է։ Այս պատճառով Օրոջալար գյուղում բնակվող Լիդա Բաղոյանը ստիպված եղավ գազի հետ օգտագործել նաև վառարան, որպեսզի սուբսիդավորման ծրագրից օգտվեր։ 5 հոգանոց ընտանիքի բոլոր անդամները գործարզուրկ են մնացել։ Բաղոյանները ստիպված են ամբողջ ձմերը անցկացնել տանը։ Այս տարի պայմանները սուղ է։ Մենք եթե սաղամիսը կազվարենք, որ այսի մեր տանի է տակցնենք, դե մենք ճավախ կապրենք, գիտեք, լեռնային շրջանենք։ Էլի քիչը 500 խորանարդ կարետի, որ մենք էլի լիարժավ 100% չի տակնա մեր տունը, բայց բավական է։ Օրինակ ինչ կան փառակներ 500 խորանարդը մոտավոր 250 լարի, 48 ու քանիս էլի մեկ խորանարդը 50 թետրի չէ, 48 ու քանի միրորդական էլի, 250 գոնե իմ տունս կարեր 400 խորանարդ, 500 խորանարդ ամիսը, գոնե 200-ը միջեն դուս քար, ասես 300-ն է մուզեցեք։ Լիդա Բաղոյանից բացի սուբսիդավորման ծրագրի սխալ պայմաններից բողոքում են նաև Նինոցմինդայի այլ գյուղերում։ Սատխայի, Ջիգրաշենի մեծ և փոքր արագյալների բնակիչներն ասում են, որ ձմռանը բարձրալեռ գյուղերում ապրելը դժվար է, իսկ սրան ավելացել է համաճարակային իրավիճակն ու գործազրկությունը։ Գյուղացիները բարդ տնտեսական իրավիճակից դուրս գալու համար կառավարությանը խնդրում են փոխել սուբսիդավորման ծրագիրը։ Ամիշտ է ես եմ, դա ինձ հետ բաբշե չեն կրճատ էին գազս։ Ինչի է, դիքը լավ չէ, չէ, ինչի պասին է կաճատերը։ Գոնե կսենք, թե հան ես 200 կիլովատ վարել եմ, գոնե 100 ինքը տա, 100-ն է ես տամ, ու էդիք չեն ինի։ Գոնե կսենք, թե հան ես 200 կիլովատ վարել եմ, գոնե 100 ինքը տա, 100-ն է ես տամ, ու էդիք չեն ինի։ А здесь такой мороз. Ты ведь такой купил, что такое? Меньше 400 не пишет. У меня я сейчас газ топлю, 400 лари выходит. Мик тавилин, ка стария мик тавилин, камбохчовин, ха, антаны камедзе мир. Անհնարը, որ քիչ խարջենք։ Ինչ կան կիլովատ կասենք խարջեք։ Չդիմ, բայց գիտեմ, որ ամեն ամիս 300 լար մուզիկ կը։ Իսկ պրոբլեմ է, չէ, իհարկե, ինչի ուրիշ։ Հա, գնա փուլի գա, Պետը ես փուլի արարի, արապերի արարի։ Գործ կա բաբշե, խոփարի։ Տեղացիների բողոքի հետ համաձայնվում է քաղաքապետի ներկայացուցիչը վարչական միությունում։ Անդրանիկ Ծառուկյանն ասում է, որ բնակչության նման նա էլ ունի բնական գազի վճարման հետ կապված խնդիրներ։ Ըստ նրա, կառավարությունը պետք է հաշվի առներ այն փաստը, որ ոչ մի բարձր լեռնային գյուղում չեն կարողանա մինչև 200 խորանարդ մետր բնական գազ օգտագործել։ Այս պատճառով Ջավախքում ապրող մարդիկ մնում են առանց աջակցության։ Մեր ձեռքը չէ, մենք չենք, որ հա մեզնեն ինչ է գաղված, մեզնի կուզես, դիմեք կուզես մի դեմ, մեզ հարցունդաղա չէ գա։ Բայց ժողովուրդը ձև է գսերքը, ժողովուրդը պահանջը, որ 600 կուբայի, 500 կուբա վարել ենք, մեր գորմի շրջանը, գորմ տեսի կանտուկ, ինե տեսի ծուր, ծուն, իվ սյո, ձեմերը երկար, բայց է ինչ է, 200 կուբայի վեստի է տակնակը, ոչ։ Կոմունալ վճարումների սուբսիդավորման ծրագիրը լավ նախագիծ է եւ ներառված է հաջորդ տարվա փոխհատուցման փաթեթներում։ Այս մասին կառավարության նիստի ավարտից հետո հայտարարեց ֆինանսների նախարարը։ Ինչպես նշեց Իվան Մաճավարյանին, օգնությունը հասնում է գրեթե բոլոր նպատակային խմբերին։ Կորեկտիրեբա շեվիտանոտ։ Իս երթ իրաց շեմիզլիա գիտխրա դանամդուլեբիտ, ռոմել ես պրոգրամը դայիցխու դա գագզալդեբա իմցան, սես արի կոմունալուրի գադասախադեպիս սուբսիդիրեբա, ես կարգի պրոգրամա, կարգի պակետիա դախմարեբիս, շելեբա ասպրոցենտիանի միզնոբրիովա մանդաց հարարի խոլ մետացուլի, միտորով այմ ագալից գետքոտրով նաղացի չելև, շեզլև ուլի ոջախիս շոբդաս, այդ է դետ չեմ սիս մագալիթատ էրգեպուդա մոխմարեպիս կուտխիտ Չնայած Ջավախքի բնակչության խնդրին, մինչ այժմ օրակարգում չկա սուբսիդավորման ծրագրի վերանայման հարցը։ Կոմունալ վճարումների այս կերպ սուբսիդավորումը էկոնոմիկայի փորձագետներից շատերը կոչում են անարդարություն։ Ըստ նրանց, անձինք, ովքեր իսկապես ճգնաժամում են, մնում են առանց աջակցության։ Կառավարության վարչության հասարակության հետ կապի գործակալությունում ասում են, որ կոմունալ արտոնությունները հաշվի են առնում լեռնային կարգավիճակը։ Օրենքի համաձայն, բաժանորդի կողմից օգտագործված էլեկտրաէներգիայի վճարման 50%-ը վճարում է
պետությունը, բայց ոչ ավելի, քան օգտագործված 100 կիլովատ-ժամ էլեկտրաէներգիայի վճարումից։ Վրաստանում կոմունալ վճարումների սուբսիդավորումից օգտվում է մոտ 2 միլիոն բաժանորդ, այստեղից 1.2 միլիոն էլեկտրոէներգիայի, իսկ 650 000-ը բնական գազի օգտատեր է։